Ընտրական օրենսգիրքը երկրորդ անգամ կրկին արտահերթով ազգային ժողովի օրակարգում է։ Նախորդ անգամ նախագծի օգտին կողմեր քվեարկել 56 պատգամավոր։ Այս մեկ շաբաթվա ընթացքում այն չի փոփոխվել, փոխարենը փոխվել է պատգամավորների թիվը։ Բացակայությունների մեծ մասը հանրապետական խմբակցությունից են կրկին բոյկոտում են նիստը։ Արա Բաբլոյանի բացակայության պատճառն այլ է, ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը Մոսկվայում է։ Նիստին ամբողջ կազմով ներկա են Ծառուկյան և Ելք խմբակցությունները, դաշնակցությունից բացակայ է երկու պատգամավոր։ Պատգամավորները նախ քննարկեցին, թե նախագիծը ինչ ռեժիմով պետք է քննարկվի։ Հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության վարչապետի մատնանշած ժամկետները, հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության վարչապետի և մեր կուսակցության ղեկավար պարոն Ծառուկյանի միջև կնքած հուշագրի բովանդակությունը, մենք վերահաստատում ենք մեր դիրքորոշումը ընտրական օրենսգրքում փոփոխություններն ու լրացումները ընդունել այն հաշվարկով, որպեսզի չխախտվեն սահմանված ժամկետները։ Հետևաբար խնդրում եմ քննարկումը կազմակերպել 24 ժամյա ռեժիմով, որպեսզի կարողանանք առաջին և երկրորդ ընթերցումով ընդունել նախաշեմ։ Հաշվի առնելով, որ նախագծի բովանդակությունը հայտնի է բոլոր քաղաքական ուժերին, հիմնական զեկուցող Գևորգ Պետրոսյանը կանգ առավ միայն առանցքային փոփոխությունների վրա։ Առաջին, գիտեք, որ թեկնածուների տարածքային ցուցակները ըստ նախագծի վերացվել են և սահմանվել է միայն պարզ համամասնական համակարգ։ Հարգելի գործընկերներ, այս առումով ցանկանում եմ մի փոքր մեկնաբանությամբ հանդես գալ հետևյալի շուրջ։ Ընդհանրապես մենք սկզբունքորեն չենք հերքել տարածքային ցուցակներ ունենալու կամ այսպես կոչված ռեյտինգային ընտրակարգ կիրառելու անհրաժեշտությունը։ Ի վերջո դա իրեն արդարացրել է տարբեր երկրներում, բայց փորձը ցույց տվեց, որ նկատի ունեմ 2017 թվականի ապրիլի 2-ի համամասնական ընտրությունների փորձը, որ ռեյտինգային ընտրակարգը շեղվեց քաղաքական բովանդակությունից և ավելի շատ վերածվեց թաղային հեղինակությունների մրցավազքի, զորբայության մրցավազքի, ապօրինությունների մրցավազքի, և դրա համար մենք Վարգավաճ Հայաստան կուսակցությունը հանդես եկավ այդ ընտրակարգը ընդհանրապես ընտրական օրենսգրքից դուրս հանելու նախաձեռնությամբ։ Կուսակցական բազմակարծությունն ապահովելու համար իջեցվում է անցողիկ շեմը, կուսակցությունների համար դառնալով 4 խմբակցությունների համար 6%, ներկայիս 3 խմբակցությունների փոխարեն էլ գալիք խորհրդարանում կարող են ընդգրկվել 4 քաղաքական ուժ։ Օրենսգրքով նոր փոփոխված տարբերակով ընտրություններին գնալը մեզ համար ինքնանպատակ չէ, այսինքն դա ինքնին հետապնդում է կոնկրետ իրավաչափ նպատակներ։ Առաջին, գնալ ընտրությունների այն օրենսգրքով, որը առավելագույնս է երաշխավորում նախընտրական պայքարում քաղաքական գործոնի գերակայությունը։ Երկրորդ, քվեարկության թափանցիկությունը, որոնք օրենսգրքն է առավելապես երաշխավորում մեր խորին համոզմամբ փոփոխված լրացմշակված տարբերակը առավելագույնս է ապահովում այդ քվեարկության գործընթացի թափանցիկությունը, և վերջում, այո, քաղաքական բազմակարծության ապահովումը, որը ժողովրդավարության ինստիտուտի կարևոր բաղադրիչներից մեկն է։ Տարընկալումներից խուսափելու համար Գևորգ Պետրոսյանը նաև անդրադարձավ օրենսգրքի նախորդ քվեարկության ժամանակ Ծառուկյան խմբակցության պատգամավորների մասնակցությանը։ Պարոն Մադացյանը Հայաստանի Հանրապետությունից դուրս է գտնվել և մեծագույն ցանկության դեպքում էլ չէր կարող մասնակցել նիստին։ Պարոն Ղուկասյանի մասով ես ուզում եմ հայտնել հետևյալը։ Այո, պարոն Ղուկասյանը ունեցել է որոշակի առանձին կարծիք օրենսգրքի փոփոխությունների բովանդակության վերաբերյալ, ինքը իր անձնական կերպարով է ներկայացել ընտրողներին և իր համար ավելի հոգեհարազատ է եղել այդ ընտրակարգի կիրառումը, բայց խնդրում եմ նկատի ունենալ, որ բացարձակապես չկա հակասություն, ինչպես շրջանառում են որոշ լրատվամիջոցներ Վարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար պարոն Ծառուկյանի և պարոն Ղուկասյանի, և ընդհանրապես մեր կուսակցության և մեր խմբակցության միջև։ Ինչ վերաբերում է հարգարժան պարոն Ազիզյանին, այսօր էլ ինքը վատ առողջ, բայց ներկայացել է նիստին, նախորդ օրը պարզապես վատառողջության պատճառով բացակայել է։ Դեմ գնալով սկզբունքին, Վարդան Ղուկասյանը կողմ է քվեարկելու օրենսգրքի փոփոխությանը, արդեն լրագրողների հետ զրույցում հայտարարեց պատգամավորը։ Ես իմ սկզբունքով, ուրեմն ես կողմնակից եմ ռեյտինգային իմ ապրած ձևով, իսկ ինչ մնում է հիմա, գիտեք ինչ, հիմա ես չեմ կարող 30 հոգի Ծառուկյան դաշինքից, ուրեմն կողմ քվեարկեն, ես լինեմ անածաղիկ և դեմ քվեարկեն։ Արմեն Ռուստամյանի համար անհասկանալի է մնացել, թե ազգային փոքրամասնություններն ինչպես պետք է ներկայացված լինեն ազգային ժողովում։ Որտեղից է վերցրել այդ 19 թիվը, իմ համար հասկանալի չի։ Այսինքն խոսքը գնում է նրա մասին, որ
այն կուսակցությունը, որը ձեռք է բերում 19 մանդատ, կարող է նաև տրամադրել 1 մանդատ ազգային փոքրամասնության ներկայացուցիչին իրենց ցանկից։ Այսինքն, դա ի՞նչ 19 թիվը։ 19 թվի մասով թիվը մեր կոմիսիայի առաջարկն է, բայց հիմնական ոմանդակցությունը կառավարության ներկայացուցիչը կասի ինչու 19, բայց տրամաբանությունը հետևյալն է։ Մենք հաշվի ենք առնում նաև համապետական ընտրությունների փորձը։ Եվ այսօր սահմանել որոշակի քվոտա, որ անպայման պետք է ազգային փոքրամասնությունները այս չափով ներգրաված լինեն եւ հետո չկարողանալով դա ապացուցել, մենք այստեղ էլ մի ուրիշ ծայրահեղության մեջ կգնենք։ Ռեյտինգային համակարգը կատարել է իր աշխատանքը, հայտարարեց Գևոր Կոստանյանը։ Համամասնական ընտրակարգն անհրաժեշտ է կուսակցական համակարգը խթանելու համար, շարունակեց падգամավորը։ Երբ որ դու գնում ես դեպի համամասնական ընտրահամակարգ, ընտրահամակարգի զարգացման եւ կիրառման արդյունքում ձևավորում ես կուսակցական ճիշտ բազա, հետո միանշանակ ես վստահ եմ, ես նույն միջազգային փորձը հաշվի առնելով շատ արագ անցում է կատարվելու դեպի նորից մեծամասնական համակարգ։ Ինչու՞, որովհետեւ դու արդեն երկրում ստեղծել ես քաղաքական կայուն, կուսակցական կայուն համակարգ։ Կոստանյանը կոչ արեց կողմ քվեարկել նախագծին։ Գնում ենք արտահերտ ընտրության նոր օրենսգրքով թե հին, ելույթն այս հարցով սկսեց Նաիրա Զոհրաբյանը։ Նոր օրենսգիրքը, որին հորդորում են քվեարկել կողմ, առաջարկում է ընտրական հարաբերությունների, ընտրական խաղի կանոնների շատ ավելի արդար, շատ ավելի բալանսավորված պահանջներ։ Հիմա ես հասկանում եմ, որ մեր գործընկերները կրկին ներկայացնելու են իրենց վերապահումները, կրկին փորձելու են խոսել քաղաքական կոնսենսուսից, որը այս դեպքում կա, եթե խորհրդարանում ներկայացված 4 քաղաքական ուժերից 3-ը միանշանակ պաշտպանում են այս նախագիծը, ապա քաղաքական ուժերի միջև համաձայնության մասին մենք կարող ենք խոսել, եւ այստեղ չի կարող լինել 2 կարծիք։ Ինչ վերաբերում է Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, եթե մնում է գործող ընտրական օրենսգիրքը, բնականաբար մենք գնալու ենք ընտրության գործող ընտրական օրենսգրքով։ Այո, ցավոք սրտի, ռեյտինգային ընտրակարգը մեծամասամբ ապակաղաքականացրեց նախորդ ընտրությունները, որն է լուծումը գնալ փակ համամասնական ընտրակարգով։ Քաղաքակիրթ, ժողովրդավարական ճշգրիտ ավանդույթներ ունեցող երկրներում արդյոք գործում է ճիշտ կլինի ռեյտինգային ընտրակարգը գործի։ Այո, ճիշտ կլինի։ Հայաստանը դեռևս իր քաղաքական տկար մշակույթով, իր ապակաղաքական ներքին, այսպես ներկուսակցական հարաբերություններով դեռևս պատրաստ չէ այդ գործիքի կիրառմանը։ Ուստի հորդորում եմ մեր գործընկերներին երկրորդ փորձի դեպքում տալ համաձայնության քվեարկել կողմ, որպիսի աշխատեն ճիշտ ընտրական մեխանիզմները։ Ընդհանրապես ինչ ենք մենք ուզում։ Խորհրդարանի ձևավորման կարգը հետագայում ազդելու է իշխանության որակի վրա, թե չէ։ Թե կարևոր չեն ինչ մեխանիզմերով, ինչպեսին, ես խորապես համոզված եմ, որ սա միայն խորհրդարանական ընտրություն անելու կարգ չի սահմանում, այլև իշխանության որակի խնդիր է լուծում, եւ եթե մենք չենք հասունացել, ճակերտավոր, չենք ասել նրան, որ ցանկանում ենք, որպեսզի եղած դրսում համարժեք փոփոխություններին համահունչ խորհրդարանի ձևավորման կարգն էլ փոխենք, ուրեմն ստեղ անընդհատ հետո անպայման հակասություն առաջանալու է։ Անպայման այդ հակադրությունը, այսինքն ես քաղաքական առաջին մեսիջը ուղերձը դա նաե, որ այո, եթե մենք հին մեխանիզմով ձևավորենք ապագա խորհրդարանը, նորմալ խորհրդարանական երկիր չի դառնալու։ Ծառուկյան դաշինքը կարող է անդրության գնա եւ ռեյտինգայինով, եւ նոր կարգով, բայց մենք մեր անձնական, մեր գործընկերները իրենց անձնական շահերը ստորադասել են ընդհանուր շահին, դրա համար բոլորը եկել են, այստեղ որևէ բացակա չկա։ Բոլորը ներկա են եւ կյանքը հիմա քվեարկի կար ժամանակ անց, երբ որ քվեարկություն կունենա, ցույց կտա ով է իր խոսքի տերը, ով իր խոսքի տերը չի, այսքանը։ Մենք բնականաբար կողմ ենք քվեարկելու, քանի որ մենք ենք ներկայացրել ելքի մեր գործընկերների հետ այս նախագիծը։ Ոչ եմ անում բացակա падգամավորներին, քարը իրենց փեշից թափեն, գան խորհրդարան, քվեարկեն։ Քաղաքական կոնսենսուս չկա ՀՀԿ-ն դեմ է քվեարկելու նախագծին, հայտարարեցին խմբակցությունից։ Այս քննարկումը կարելի էր անվանել հրաշալի քննարկում, եթե քննարկումը տեղի ունենար ընտրական օրենսգրքի ընտրությունների անցկացումից ոչ 42 օր առաջ։ Ընտրական օրենսգիրքը քվեարկության դրվեց երկրորդ անգամ։ 3-2-1 քվեարկություն։ Կոմ, ձեր կոմն էլ հետը 62, դեմ 2,
Ձերնպահ չկա, որոշումը չի ընդունվել։ Երկու դեմ քվեարկողները ՀՀԿ-ից են՝ Հոյդա խմբակցության падգամավորներ Անդրանիկ Կարապետյանն ու Ռոմիկ Մանուկյանը բացակայեն։ ՀՀԿ խմբակցության падգամավոր Գևորգ Կոստանյանն ինչպես նախորդ ընտրությանը, այնպես էլ այսօր կողմ քվեարկեց նախագծին։ Ծառուկյան եւ Ելք խմբակցությունները, որոնք էլ նախաձեռնել են նիստը, ամբողջական կազմով ներկա են նիստին եւ կողմ են քվեարկում։ Միասնական մի մարդու պես 31 падգամավոր այստեղ է եղել, մենք կողմ ենք եղել, մնացածը թող իրանց մեջ փնտրեն։ Սա կառավարության ձախողումը չէ, նիստից հետո ասաց Ալեն Սիմոնյանը։ Ես չեմ ուզում ասել, որ դաշնակցությունն է մեղավոր կամ հանրապետական կուսակցությունն է կամ կոնկրետ անձի, որոնք այո, չնայած սաբոտաժ բառը դուրները չի գալիս, բայց սա այս օրենքի սաբոտաժ է։ Սահմանադրական օրենքը ընդունելու համար չբավականացրեց ընդամենը 1 ձայն։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։